Դուք կարող եք հայր մերը հենց հիմա ասել։ Միանշանակ։ Թե ասեք։ Ներսում մտնենք, Չէ, հիմա այստեղ ասեք, որպեսզի հանրությունը իմանա, որ դուք հավատքով եք հայ առաքելական Այսինքն ուզում եք փորձեք տեսնեք, որ Քոչարյան չգիտի, ես գիտեմ, թե չէ։ Դուք գիտեք հայր մերը։ Միանշանակ։ Ասեք, էլի, խնդրում եմ։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անունը քո։ Եկեցի արքայություն քո, եղեցի կամք որպես երկինս եւ երկրի։ Զհաց մեր անապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտես մեզ, որպես եւ մենք թողում մերոց պարտապանած։ Եւ մի տան մեզ փորձություն, այլ փրկի մեզ շարից, որտեւ քոնն է արքայությունը եւ զորությունը եւ փառքն ավետյանս։ Ինչ է նշանակում քոնն է արքայությունը եւ զորությունը, կարող եք մեկնաբանել։ Այդքանը Ձեզ համար խնդիր չի, Բայց որ ես կցանկանայի եղածն է կեղծ պատարագ մատուցում, Ով է կարգալույծ արել, ով է կարգալույծ արել եւ ով։ Կտրիչ Ներսիսյան։ Պատարագին եք մասնակցում։ Դուք ասում եք ով եւ ում, ես ասում եմ նա օծել է։ Անկարեցի, որ օծել է։ Աստված ձեր մեղքերը կների, որ կարգալույծ եղած է, որ Լրագրողներին չի ներել։ Ես իմ մեղքերը թողության համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։